ճաշվեր են, այստեղից ոչ հաստան են, վիլա որ հիվանդ տղեր կին, ինչի համար ես ունեք, ինչի վրա ես ծիծաղում։ Դու գիտեք, որ թուրքը նստել է լաջնում ու առեսոր մինչև հիմա, Վոլկովը ձեր Նիկոլից լավ հայ է, այսօր նա է քելա տալի, որ ձեր ազգակիցներին կարողանան հաց հասցնել, Մարտակերտ Ստեփանակերտ ճանապարհն էլ են փակելու, չեն թողում ոչ մի ձերի Մարտակերտ հաց հասցնի։ Իսկ դուք կանգնած ծիծաղում եք, հետաքրքիր այն ինչի վրա եք ժպտում, եկել եք ումբեմ, ինչ եք անելու, ինչ եք անելու, եկել եք կանանց դեմ, հա, եկել եք զոհվածների մերերի դեմ, էլի որ նորից քաշտակ ափողոցներով, ու այդ հացը դուք պետք է տանեք ձեր երեխուն, ինչ ասեք, ասեք այդ աշխատավարձ ինչի համար եմ ստանում, ինչի համար եմ այդ աշխատավարձ, այդ հացը որ դու ուտում ես տղա ջան, գիտես այդ ինչ հաց է, այդ էլ հացն է որ ես զոհված քեզ պահելու համար, զոհված մորը ասֆալտով քաշել Իտալիայի դրա դիմաց Նիկոլին պարգևա վճարա տվել, ես էլ բերել եմ որ դու քո համար կոստյում շալվար առնես, տղեր կամոթ հա, ամոթ հա երեխեք ջան, մենք ձեր դեմ բան չունենք, դուք էլ եք մեր ազգի մի մասը, նայեք, նայեք ծնողների աչքերի, ամոթ հա երեխեք ջան, ուշադիր նայեք ու նոր կայնեքը դե ումն եք դոշ տալի, նայեք, շատ ուշադիր նայեք, ինչև երբ ասա շարունակվել, այս խայտառակությունը ինքը ձեզ անում ամենակնդեր, որ պահին որ ոստիկանությունը բացարձակ ասում եմ, կարաք հենց դրա համար համարեք, որ ես ձեր Նիկոլի թշնամին եմ ու հենց այստեղ գնդակը արեք, դուք դրան էլ եք ընդունականում պարգևա վճարի, որ պահին որ ոստիկանությունը, ազգային անվտանգությունը քաշվի մի կողմ, Նիկոլը բունկերից է փախնելու անգամ, երկու րոպե էլ չի կանգնելու, հերիքա, հերիքա երեխեք ջան, սա այլևս աթոռակռիվ չի, սա գոյի պատերազմա, երևանցիներ չկասեք հանգած, որ եթե այսօր թուրքը Արցախը մտել, Արցախը տակ հանգիստ Երևանում ապրելու ենք, չի լինելու դա, թուրքը կանգ չի առնելու, այսօր նստած Զանգեզուրը ուզում, այսօր նստած Զանգեզուրի կռիվը արդեն անում, համարում Արցախի հարցը լուծված, արդեն անցել է Զանգեզուրն է ուզում, ու դուք կարծում եք Երևանում խաղաղ կարալու եք ապրեք, ձեզ թվում է դուք կարալու եք սենց Նիկոլ պահելով բուն պահեք, տղեր կամոթ է, ոչ մեկին մեջ տղամարդկային հասիմ չկարա, գտանիք են արդեն հելել, որ ձեր երեխեքի վաղվա անվտանգությունը ապահովեն, ինչքան է լինելու սա, հասկացեք, PR չի, տղեր ջան, սա PR չի, ժողովուրդ, սա PR չի, այդ որ անտարբեր նայում եք, ասում եք, հա ինչ է լինելու, ոչ մի բան չի լինելու, ինչ խաղաղություն, ինչ խաղաղություն, ձեր ասած խաղաղությունից առեսոր 800 երեխա է զոհվել, խաբարեք, գոնե մի տեղ ցուցակ կա, օր-օրի վրա ամեն օր մի հատ զոհ է լինում, ամեն օր սահման պահող տղեր քի աչքերի ոնց եք նայում, ես ուզում եմ այստեղ գնալ տղեր քի վարձնեմ, տղեր սահմանից ինչ-որ տղեր քի աչքերի ոնց եք նայում, ուզում եմ հասկանամ, չէ կան, կան մեջները, կան, կան տղերք, ես իրանց հետ խոսում եմ, ես իրանց հետ շփվում եմ, գիտեմ կան, բայց ինչ, հետո, հետո, մտածում եք որ ինչ աշխատանքն եք կորցնելու, իսկ որ հայրենիք եք կորցնում, դրա մասին չեք մտածում, որ երկիր եք կորցնելու, դրա մասին չեք մտածում, հետո բա, հետո, ինչքան եք ես թուրքը պահելու աթոռին, մարդը բացարձակ ասում է, չի ենթակցնում, ասում է որ եթե երբ ինձ ասում են, ձեզանից ցանկացածը հիմա եթե ինձ ասի, թուրք ես ինձ կլնեմ հենց ստեղ, եթե կարողանամ գոնե մի հատ ֆակտոր բերեք, որ ես ինչ-որ թուրքական որևէ քայլ կարող եմ անել կամ արել եմ, մարդը բացարձակ ասում է որ ինձ ասում են թուրք, ես չեմ վիրավորվում, մարդը ասում է Ադրբեջանը, Թուրքիան և Հայաստանը պետք են իրար, հետաքրքիրա Նիկոլին չով են պետք, գիտեմ որ դու ինձ գիտես, լսում ես հիմա, ինչով են պետք, ինչ աննա է, Նիկոլի համար աննան էլ մի բան չի, ինչ աննա, ժողովուրդ հերիքա, բոլա արդեն, համբերությունն էլ վերջ ունի, համբերությունն էլ վերջ ունի, դու գիտեք ես սաղ գիշեր ինչ վիճակ ա եղել Արցախում, դու գիտեք որ կամավորական ջոկատներ են արդեն ընդեղ կազմում, որ կարինան իրանք իրանց երեխեքին գոնե պահեն,
դուք խիղճ ունեք, թե մենակ ստամոքս էիք վերածվել։ Դուք ձեր ժողովուրդը իր հարկից է աշխատավարձ տալի, Նիկոլը չի ձեզ աշխատավարձ տալի, հասկացեք, ձեզ այս ժողովուրդը տալի իր հարկերի հաշիվն աշխատավարձ, այդ պարգև ավճարդել հորդն ինչ չի բերում։ Դուք հասկանում եք, որ օրիորի վրա երկիրը ձեր մեղքով, այս պատի մեղքով ավոր, օրիորի վրա Նիկոլը դարմացինիկ, լկտի, սանձարձակ, որտև գիտի մի հատ ասելով ֆաս, շան թուրին